remote. Sadece ortam yanın, bir ismi kanı yok artık, ne ama baylısı. Georgian Bolorit Bali Luis. Ek, ուրեմն մենք ամբողջ գիշեր ստեղ ենք անցկացրել։ Գիտեք ուրդե, պաշտպանության նախարարության մուտքերի մոտ, բոլոր մուտքերի մոտ։ Ուրեմն երեք հեսա մի ժամից կլինի մի սուտկայան, մի ժամից, երկու ժամից կլինի, որ մենք մի սուտկայա ստեղ ենք։ Ես մի սուտկի ընթացքում ոչ Գենշտաբի պետը, ոչ պաշտպանության նախարարը, լինելով այս շենքի մեջ, չբարեհաճեցին մոտենալ ժողովրդին, խոսել, հասկանալ, մի պահ ԳՇՊ-ի կոմից եկել էր, այսպես ասած, հրավեր, մի 5 հոգի ընդունեմ, հետո 5 հոգին դարավ 15 հոգի, բայց ժողովրդը իր պահանջի հետևյալներ, որ ինքը մոտենաս, թե սա ժողովրդի առաջ խոսա, թեկուզ ճաղավանդակներից են կոմ, որ հանկարծ եթե մտածում է իրան մի բան կանեմ, բայց դե իրան ոչ մեկն չէր պատրաստում մի բան անել, ուրեմն առավոտ շուտ բուկպատվեց մի պա, որեմ առավոտ շուտ ծավները տանեմ, հենց նոր բուկպատը մի քանի րոպե առաջ, մի երկու-երեք րոպե առաջ, չեմ կար ասեմ որ մեկներ, ամենայն դեպս երևի վաղարշակը հաստատ կլներ, պանեն նախարարը, հիմա ԳՇՊ-ը հետը կլներ, թե չեր լնի, հետի չգիտեմ, բայց ուղաթիրով եկավ սիրուն Ստեյպլ Աշատկենի չավ, վեկալավ, տարավ. Ուրեմն ես հիմա ասում եմ, պարոնայք, որը պարոնայք էլ բերանսը չի ֆռում ասեմ արդեն, ուրեմն լսեք ինչ եմ ասում ձեզի, հետի ձեզ ավերաբերվում, ոնց էլնի կնայեք, կլսեք կիմանաք, ով որ այս երկրում առը համարում զոված և անհայտ կորած զինվորականների, զինծառայողների, հարազատներին, ով որ առը համարում, ինքը այս աշխարհի, այս երկրի, այս մարդկության կոմից ընենց կար համարվի, որ կմխկտա, ուրեմը հասկացակ չէ, դուք ես մի քանի օրվա ընթացքում արեցիք են քայլերը, որը ձեզի երբեք չի ներվելու, դուք արհամարեցիք մի մարդկանց, ովքեր ում հարազատներն ու ում բարեկամները իրենց կյանքն են զոհել երկրի համար, ովքեր այսօր տարապում են Ադրբեջանում, բանտախցերում, դուք այսօր արհամարեցիք այդ մարդկանց հարազատներին, դուք այսօր արհամարեցիք այն շիրիմները, այն որ հետո մեկ ձևական երաբլուրում մարդը մի երկու հատ մեխակ եք վեկալում ձեռները, հետո մեկ ես իմ ընդ ես իմ ինչեր եք անում, արա դրանով չի հարցը, այս սրանով է հարցը, եթե դուք այդքան բարի լինեիք, այդքան մի քիչ նամուս ու հասիբ ունենայիք, այս ծնողներին հանդիպեիք, գայք երկու բերան խոսայիք, ստե գելու գազան չկար, ձեզի չեն ուտելու, բայց դուք ինչ արեք, դուք են ամենա վերջի վախկոտի պես փախակ, արա, դուք վախկոտի պես փախակ, լսակ, հետիք փոխանցում եմ ձեզ,
Ենքան դուխ չունեք, ենքան թասիբու նամուշ չունեք, գայք այնեք մայրերի առաջ մետ պատասխան տայիք։ Գիտեք խեիք վախում, երեկվա ձեր հերթական ես բանից էիք վախում, որ գերիների հարցով ինչ միատ սուտի թեմա շինեցիք։ Գերիա գալի։ Դե մտածում եք, որ ասեցի գերիներա գալի, մենք էլ հելնելու ենք ափալ-թափալ Ստեփանին թողենք, վազենք օտանավակայա։ Չէ, մեր կոմից ովոր պետք էր գնաց, տեսավ ինչ-ինչոց եկա, մենք մնացինք ստեղ։ Էլ չգիտեք ինչ պոնտեր անեք, ինչ մուտիլով կանեք, ես ասել եմ, ես վերաբերվում եմ մեր երկրի կառավարությանն ու ես ՊՆ-ի վերին խավին։ Եթե մուտիլովկի մրցույթը լինի, դուք գրամպրի եք շահելու։ Դուք գրամպրի եք շահելու, որտեղ ձեր տեսակի մեջ, ձեր նման մուտիլովշիկ չեմ տեսել կյանքում։ Վերջն եք դուք, այդ մի բանում առաջինն եք, չէ՞, առաջի տերն էլ չեք, է։ Դուք գրամպրի եք, դուք դեզնից այն աշխարհ չկա։ Այդքան բան էի ուզում ասեի։ Ինչ չի, որ մենք ստեղից եթալվենք, հլը տենանք այդ վերտալյատով ինչքան եք եթալու գալու։ Ինչքան աշխատող կանեք։ Հա, այսօր աշխատողները ձեր մնացել են լիքը, մարդիկ կան, որյանց տուն ու տեղը կդրվան, այսօր չգնացին տուն, դուք հելակ վերտալյատով գնացիք, հա, ատել եք, էլի, ատել եք, Է թռեք, թիթեռներ, թռեք, բարի և անփորձանք թռիչ ձեզին։ Ժողովուրդ ջան, մենք ստեղ ենք։